Ձեզ ասում ենք, այս պահին առկա են քաղբանտարկյալներ, ասում ենք, քաղբանտարկյալները նախկինում են։ Այո, նախկինում խնդիրներ եղել են, որը մեկը չի կարող դա հերքել, եւ դրա մասին ես ինքս էլ բազմաթիվ անգամներ խոսել եմ։ Բայց մենք այսօր քննարկում ենք այսօրվա առկա իրավիճակը։ Այսօր են մարդիկ բանտերում գտնվում։ Նախկիններում երբևէ 3 արքեպիսկոպոս կամ 2 արքեպիսկոպոս եւ 1 եպիսկոպոս բանտարկված չի եղել։ Ինչ վերաբերում է, թե ուրեմն չենք ապացուցում, որ քաղբանտարկյալ են, մենք չպետք է ապացուցենք, որ իրենք քաղբանտարկյալ են։ Իշխանությունները, պետությունը պետք է ապացուցի, որ նրանք քաղբանտարկյալ չեն հանդիսանում։ Պարբերաբար ասում են, այս մարդիկ քրեական հոդվածներով դատապարտվող մարդիկ են։ Եկեք, պետք է խնդրեմ, մի փոքրիկ ձայնագրություն միացնեմ, այս ձայնագրությունից հետո շարունակեմ խոսքս, հա։ Համար ուղղակի մի դիտարկում։ Խորհրդային Միության ժամանակներում է բոլոր քաղբանտարկյալներին դատել են Խորհրդային Միության քրեական օրենսգրքի հոդվածներով։ Այսինքն երբեք որևէ երկրում քաղաքացիական, քաղաքական բանտարկյալների դատավարության օրենսգիրք կամ քաղաքական հանցագործությունների օրենսգիրք գոյություն չունի։ Բոլոր երկրներում էլ դատվում են քաղաքական բանտարկյալները քրեական հոդվածներով եւ այսօր էլ Հայաստանի իշխող կուսակցության բազմաթիվ հիմնադիր անդամներ դատապարտվել են Խորհրդային Միության քրեական օրենսգրքով նախատեսված հոդվածներով եւ Եւ այսինքն այս միակ դեպքն է երևի թե որ ես համաձայն եմ ձեր քաղաքական կուսակցության առաջնորդի հետ, որովհետեւ քաղաքական հետապնդման ենթարկվողները եւ քաղաքական դրդապատճառներով կալանավորվածները դատապարտվում են քրեական օրենսգրքով։ Այո, չկա որևէ այլ քաղաքական օրենսգիրք, քաղաքական հանցագործությունների, քաղաքական դատավարությունների օրենսգիրք, որով որ այդ մարդիկ պետք է դատվեին, որ մենք համոզված լինենք, որ այդ մարդիկ ենթարկվում են քաղաքական հետապնդումների կամ հանդիսանում են քաղբանտարկյալ։ Բոլոր ժամանակներում այդպես է եղել եւ ձեր ժամանակ էլ է այդպես։